Իմ ներկայությունը, փետրվարի 14. Դուք չեք գիտակցում, որ մտահոգությունների բերան տակ կճզմվեի կուղակի, եթե չլիներ ինձ հետ առանձնանալու այս ժամերը, երբ կարողանում եք վերանորոգվել լիովին. Սակայն այդպես էլ դուք չեք կարողանա ամբռնել իմ ներկայության զորացնող ու բժշկող հատկությունը. Այսօրինակ իմացությունը վեր է մարդկային ձեր կարողությունից. Իմ ներկայությամբ ապրելը կբուժեր այս խեղճ ու հիվանդ աշխարը, եթե ամեն օր մի հոգի կամ մի խումբ սպասեր իմ ներկայությանը. Այնպես արեք, որ երբեք զանց չանեք այն ժամանակը, որ հատկացված է ինձ հետ առանձնանալու համար. Դուք աստիճանաբար իմ նմանությունը կստանաք ֆիզիկական, իմացական և հոգևոր առումով. Այն մարդիկ, որ կտեսնեն ձեզ կամ առնչություն կունենան ձեզ հետ, ձեզ հետ ունեցած այդ հարաբերությամբ ինձ կմոտենան և ձեր բարերար ազդեցությունը կամաց-կամաց կտարածվի. Դուք երկրի մի կետը սուրբ տեղի կվերածեք։ Աշխատեք շարունակ գործածել ձեզ ուրիշների օգուտի ու ձեր առաջադիմության համար, որովհետև այդ է այս ժամանակի մեջ ձեզ տրված պարտականությունը։ Սակայն լավագույնը, որ ձեր երկուսից մեկը կարող է անել ինձ համար ու անում է, ինձ հատկացրած առանձնացումի այս ժամերն են։ Կարող եք հասկանալ այս բանի կարևորությունը։ Գիտեք, որ յուրաքանչյուր մտածումը, գործունեությունը, աղոթքը, ցանկությունները հավաքվում ու ինձ են մատուցվում հիմա, առանձնության այս նվիրական ժամին։ Ուրախ եղեք, որ ես ձեզ հետ եմ։ Ես աշխարհ եկա այս բանի համար, որ մարդկանց առաջնորդեմ Աստծո մոտ, նրա հետ հոգով խոսելու և առնչվելու համար։